Կիսաբացլուսամուտ ներից թափարող մարդկային մտքեր, յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV 1 Talk Show-ին և դիտում եք Կիսաբացլուսամուտները. Անահիտ Խալաթյանի կրտսեր որդու Արթուրի անժամանակ մահը թևաթափ արեց Պողոսյանների ընտանիքին. Վաղուց չափահաս մյուս երկու երեխաների հոգսերն այսօր նաև տիկին Անահիտինն են։ 57 ամյա այս տիկնոջն ապրելու ու պայքարելու հույսն է շնչում է հավատը, որ հիվանդ որդին, հարությունն ու դժբախտացած աղջիկը Լուսինեն դեռ երջանիկ կլինեն։ Ինչ խնդիրներ, անլուծելի թվացող հարցեր ու երազանքներ ունի այս ընտանիքը։ Կիմանաք Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Պայքարի ուժը, Կիսաբաց լուսամուտներից ներս։ Որդե կորույս կինը, ում կյանքը կարծես մարտի դաշտ լինի, այսօր Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում պատրաստ է իր կյանքը պատմելու։ Դիմավորում ենք Անահիտ Խալաթյանին։ Բարի երեկո, Անահիտ, նախև առաջ ճնշենք որ ինձ հավակցական խոսքերը, բայց եկեք տարիներ առաջ գնանք, երբ դուք 19 տարեկան եք, տասնյակ տարիներ առաջ էր, դա, և 19 տարեկանում խմորեղենի խանութի դիմաց, ծանոթանում եք ձեր ապագա ամուսնուս։ Անսպասելի ծանոթացանք, գնացելի գներ կատարելու, տասնեցին դրների մոտ, ու դուրս գալուց մեկ ձերքիցս բռնեց, բա խնդրում եմ, ձեր հեռավսի համարը կտակ, ասի ինչի ա պետք, պետք կգա էլի, ես իմ միջալյաս տվեցի, եկատոն մի երկու օր հետո զանգ եկա, վերցեցի այդ տղան էր, անունը Հարուն էր, լավ ընտանիքից էին, բայց չէի ճանաչում, չէի շփվել, առաջարկեց հանդիպում, ես թաքուն ծնողներից դուրս եկա, տեսնեմ ինչ ասում, դե ես այդ տարիքին էի, որ դեռ ընտրություն չէի կատարել, դուրս եկա, ասեց ես, որ ասեմ սիրահարված եմ, կամ հավանում եմ, և նույն բառերով չեմ կարող արտահայտել, եմ գալու եմ քեզ ուզելու, ասի չգաս մեր տուն, ինձ հանդիպում չփտրեց, չզանգահարեց, իմ պապան շատ խիստ է, թույլ չի տավ, նախ ես քեզ հանդիպեմ, եթե տեսնել, վախենում եմ համին սպանի, համ քեզ։ Տիկին Անահիտ, հիմա անկեղծ ասած փորձում եմ ձեր երկու միտքը իրար համադրել, այսինքն ես պատրաստ չէի այդ ժամանակ։ Դուք տալիս եք ինքնուրույն ձեր տան հեռախոսը համարը։ Չգիտեմ ինչ կատարվեց, տվեցի, ես այդ ժամանակ սովորում էի իրավաբանական համալսարանում էի սովորում, ցանկությունս մեծ էր, որ դառնայի իրավաբան, երբ որ արդեն ամուսնացանք, եկան ուզելու, պապաս հարց տվեց, ասեց ուզում ես այս տղային, ասի չգիտեմ հայրիկը, եթե դու լավ ճանաչես, մի գուցե ես չեմ ճանաչում, չգիտեմ, համաձայնություն եկան և մենք նշանվեցին, որից հետո ամուսնացանք, դեռ շարունակում էի ուսումս, բայց երբ որ արդեն ես առաջնեկով հղի, չգիտեմ ինչ կատարեց, երևի ստիպողություններ, թե ինչ-որ մի բան, ես դադարեցրի իմ ուսումը, չհասկանալով, մեկը չկանգնացրեց, ասեր, ինչի ես թողնում ուսումդ, որ հետագայում քեզ պետք կգա, լավ ամուսին ունեի, հոգատար, աշխատող, հարգում ենք, մեր ընտանիքներում, թե իմ ծնողների, թե իր ծնողների մոտ, իշխում էր սերը, հարգանքը փոխադարձ, վստահությունը, բոլորս իրար հետ շատ լավ ենք։ Ձեր ընտանիքում ամեն ինչ, ինչպես բոլոր նորաստեղծ ընտանիքներում, քայլ առ քայլ փորձում էիք ոտքի կանգնել, ապրեցինք բարձով, շատ մեծ դժվարություններով, իհարկե իմ և իր ծնողները օգնում էին վարձը, մենք որպեսի երիտասարդ ենք ինքնուրույն ապրենք, բոլորը ուրախ էին, բոլորը լավ էին մեր հետ, մենք էլ իրանց հետ ենք, ամենակարևորը սերներ մեր ընտանիքում, փոխադարձ հարգանքը, վստահությունը, նվիրվածությունը, մենք չենք հասկացել այն դժվարությունը, որ կարելիա չլինելով տանել, միշտ հաղթահարել ենք, միշտ անտեսել ենք ու պայքարել ենք, ասել ենք պետք է պայքարել, ոչ թե ասենք ընկճվել չլինելուց, այլ պետք է հասնես, ձգտել, հետ չնահանջել։ Ինչպես ստացվեց, որ մեր այսօրվա գլխավոր հերոսուհին արթնացավ մի օր դիահերձարանում դիակների կողքին, փոքրիկ դադարից հետո սարսափելի պատմությունն իր բոլոր մանրամասներով, Երկրի TV 1 Talk Show-ի եթերում է, հեռու չգնաք։
Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Երկրի TV1 Talk Show-ն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կամ ակուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Պայքարի ուժը Կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումները այն հաշիվներին, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում, կամ նյութական օգնություն ցուցաբերելու համար զանգարեք մեր թեժգիծ +374 60 50 33 17։ Եվ այսպես թեման շարունակելով, ինչպես է ստացվում, որ դուք հայտնվում եք դիահերձարանում, դիակների կողքը։ Մեզ տղաս հարությունը ծառայում էր հորատիսում։ Տեսակցությունն է վերցի, որպեսզի գնայի իմ տղային տեսակցելու։ Գնացի գնումներ անելու, ասանովկայում կանգնած սպասում եմ տրանսպորտի, անսպասելի, ու ես չի մտածում, որ մայթից դուրս կգա մի մեքենա, որ մեզ կտապալի գետին։ Հետևը փոս էր։ Ես մի պահ չավատացի, բայց աչքերս փակեցի, վախեցա, զգում եմ արդեն ընկնում եմ, հետևը տեղ չկա, արդեն ձորա։ Փակեցի, ասի ոչինչ, ասված ջան, մինա խնդրում եմ, Տեր կանգնի ինձ իմ երեխեքին, երեխեքի սանտեր չթողեց։ Ու այդպես ես հայտնվեցի անատոմիկի մեջ, այսինքն ինձ տեղափոխել են, ամբողջ գլուխը ջարջախված, 120 կարով ամբողջ գլուխը հավաքած, ուղեղի ծանր ցնցում եմ ունեցել, գլխուղեղի 4 վնասվածքով։ Ու ես երբ որ աչքերս բացեցի անատոմիկի մեջ, տեսա կողքս մեռելներ են, տկլոր, վայ ասի, ես որտեղ եմ գտնում, զարհուրեցի, մի պա սենց հելա, կանգնեցի բժիշկներ, վայ, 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 արագացեք վերակենդանացման բաժին։ Կորցրել եմ արդեն գիտակցությունս, 6 ամիս կոմայի մեջ եմ այդ ժամանակ, երեխեքս խառնվել են իրար, 3 երեխաներ ունեմ, ոչ հիշում եմ մեքենան, ոչ հիշում եմ համար, ոչ էլ ոչ մի բան, ինձ եկան այնտեղ արդեն վերակենդանացման բաժնում եմ, քնիչները հարցնում են, գույնը հիշում ես մեքենան, ասում եմ չէ, ես աչքերս փակել եմ, իսկ ասում եմ գույնը հիշում ես ոնց խփեց, ասում են չէ, փակել եմ, վախեցա, փակել եմ, ու առեսուր անցելա 17 տարի, ես չեմ կարողանում հիշեմ այդ պրոցեսը ոնց կատարվեց։ Ծնողներ շատ օգնեցին, հիվանդանոցի ծախսերը, եւ կարողանում են ինձ սնունդով երեխեքին, բայց քանի որ գումարները շատ մեծ էր, ես կարիք ունեմ 3 անգամ վիրահատվել եմ ոտքից, կորպուսա դրված մեջը ոտքից քայլելու կտրվածքով, ինձ անհրաժեշտ էր բնակարանը վաճառել, ես շատ էժան գնով, այն ժամանակ $2000 էր, վաճառեցինք ու հայտնվեցինք
շատ վատ կարգավիճակում։ Չգիտեմ որտեղից թերթի մեջ հայտարարություն կարդացի, որ կա հողամաս, որ վաճառում է նախնական պայմանավորությամբ։ Զանգեցի, ասի ես գումար չունեմ, բայց կարող եմ վճարել ամսականով, եթե կհամաձայնվեք, ես երեխաներիս հետ փողոցում եմ հայտնվել, ինչ օգնի, եթե հնարավոր է, ես խոստանում եմ ամսական վճարումներ կանեմ։ Որքան արժեր այդ հողակտորը։ Այն ժամանակ արժեր $4,000։ $2,000-ով դուք վաճառում եք 16 թաղամասում ձեր բնակարանը, եւ որտեղ է $4,000 արժողությամբ հողակտորը։ Շորբուլախ, Ջրաշեն, Գյուղերի մեջտեղը։ Դա անգնում է Էրեբունի թաղամասի։ Այնտեղ, որտեղ հիմա դուք ապրում եք։ Որտեղ ապրում եմ։ Շատ լավ, ի՞նչ է հողներ ընդամենը վաճառվում, կար շինություն, կար հողամաս, ծառեր, կար ջուր ոռոգման, բայց խմելու ջուր չկար, իհարկե ես տեղյակ չէի, որ խմելու ջուր չկար, պայմանները լույս չկար, բայց քանի որ վիճակս այն էր, որ ես չէի կարող երեխեքի հետ ապրել վարձով, համաձայնվեցի, որ ամսական ես իրան վճարումներ կատարեմ, որպեսզի երեխեքս գրիշ ունենան իրանց գլխին։ Նոր բնակարանը իր հետ նոր դժվարություններ էր բերում։ Այո, շատ մեծ դժվարությամբ եւ մինչեւ հիմա ապրում ենք շատ ծանր վիճակի մեջ։ Ջուրը բերում ենք ձեռքով դիմացի գյուղից, կամ ասենք հարևաններն են, մեքենա ունեցողներն են, կանեստներով ջուր բերում։ Լույս չունենք, բայց կարողացա լույսը մի կերպ քաշել, որ այսօր չի կարելի ասել լույս, կարելի ասել ճրակ, դաննել եմ հարմարվում։ Վիճակներս այն չի, տրանսպորտ չկա, միան պայքարն է մարդուն նուշ տալիս ապրելու համար, եթե դու ուշ չունեցար պայքարելու համար, դու երբեք չես կարող առաջ գնալ, ինչքան էլ թեկուզ լավ պայմաններ ունենաս, պետք է ապրես ապրելու համար, պայքարես ապրես։ Եկեք հասկանանք, թե ինչի համար է ապրում մեր գլխավոր հերոսու դուստրը Լուսինե Պողոսյանը, հրավիրելով նրան տաղավար, դիմավորեք։ Լուսինե, բարի երեկո, ինչպես տեսնում ենք մայրիկի առողջական խնդիրները, հետագայում խնդիրներ պիտի բերեին ձեր ընտանիք, ու մայրիկի բարկաց հիվանդանոցի մուտքի մոտ հանդիպում եք ձեր ապագա ամուսնուն։ Մեր հարևանի ընկերներ էր, իրար հետ էին աշխատում, իմ ամուսինը ռեմոնտ էր անում հիվանդանոցում, նույն հիվանդանոցում, որտեղ մայրիկս էր բարկաց, դեն ծանոթացել ենք ծերել առաջին հայացքից, այդպես կարելի ասել էլի։ Ինչին սիրահարվեցիք ներողություն։ Իրա կապույտ աչքերին։ Հետո ընկերություն արեցի, շատ ընկերություն արեցի։ Ինչպիսին էր վաղինակը։ Ընկերասեր էր ինքը, շրջապատին նվիրված, ընկերներին։ Ինքը ավելի շատ շրջապատին են նվիրված, չեմ իր ընտանիքին։ Լավ, դուք նրա կյանքում ով էիք։ Ինչ կարգավիճակում էիք ձեզ զգում։ Ես սիրված կինն էիք, պարզապես կինն էիք, ով էիք։ Ես միչեւ հիմա չեմ իմանում, ես ով եմ եղել իր կյանքում, որովհետև երբ որ երեխես ծնվեց, այդ օրվանից ես իրանից ոչ խաբարություն ունեմ, ոչ էլ գիտեմ ինքը ուր դե է։ Սարկիսի դա ձեր որդու անունն է։ Այո, Սարկիս։ Առումով հենց անախորժություններն էլ սկսվեցին։ Ես առաջին անգամ եմ լսում ընտանիք, որտեղ նորաստեղծ ընտանիքում ցանկություն չունեմ, որ երեխաներ լույս աշխարհ գան, կամ ցանկությունի կողմերից մեկը։ Դուք ուզում եք երեխա ունենալ, վաղինակը ոչ։ Ոչ։ Ինչու՞։ Դե ասում եմ, ես երկար կյանք ունեմ ապրելու։ Ես պիտի իմ չեմ կարա ես ընտանի կազմեմ, որովհետև ինքը չէր աշխատում։ Ձեր կողմից պլանավորված էր երեխան։ Չէ, միամիտ է, սպասված։ Իսկ եթե վաղինակը չէր ուզում, դուք Չէ, արդեն ես արդեն Սարգսիկովս հղի էի, ինքն ասում էր՝ «Արի գնանք երեխուն հանի, աբորտ արա»։ Ես ասի, ես պատրաստ չեմ պատրաստվում, որ իմ երեխային ես աբորտ անել տամ։ 9 ամիսների ընթացքում ինչպիսին էր վերաբերմունքը հղի կնոջը ու Շատ ու շատ դիրեր, հետո դրանից հետո ինքը փոխվավ ու շատ դիրեր։ Երբ փոխվեց։ Երբ որ ես թունավոր հղություն էի տանում, այդ օրվանից ինքը բան արեց, փոխվեց, սիրում էր արդեն, ուզում էր այդ երեխուն։ Հետո որ ես ծննդատանն էի, որ երեխես ծնվեց, ու եկավ ինքը իմ մոտ, ինձ մատանի էր ուղարկել հիվանդանոցի աշխատողներով, սանիտար կեքիներ տվել, ուղարկել էր, բայց գնում եմ Ռուսաստան աշխատելու։ Այդում եմ ես առևտուր անելու։ Ու տենց գնացել է, ու միջև հիմա չի վերադարձել։
Սիրանից ոչ մի տեղեկություն չունեմ, ոչ մի։ Ռուսաստան ինքնաբեր էլ եղել է ամուսնու կողքը։ 2 ամիս։ Ահա։ Ինչպես ստացվեց ձեր այնտեղ գնալ ու կտրուկ հետ գալը։ Իմ կեսրարներ փող ուղարկեց, զանգել էր, ընդից ասեց փող եմ ուղարկել, ես տեղյակ չեմ եղել, որ իրանք փող են ինձ գրկել։ Ոտենց ես գնացի ինձ, ես ուսկի օրերով չէի տենում իմ ամուսնուն։ Ես մնում եմ տեքրի մոտ, մեկ էր իմ կեսուրներ առավոտ գնում էր, իրիկունը գալիս էր։ Ես մենակ էի տանը, իմ երեխուի հետ միասին։ Դուք ցանկություն ունեիք Ռուսաստան գնալու ամուսնու կողքը լինելու, թե դա պարզապես հանգամանքներով վերումով ստացվեց։ Չէ, ցանկություն կար, ես ուզում էի միանալ ամուսնուն։ Բայց ինչ հանգարեց մնալ այնտեղ։ Իրանք չեն ցանկանում, որ ես մնային, իրանք ուզում են, որ երեխուն տենային 2 ամիս, հետո ինձ ուղարկեին հետ։ Իսկ ձեր կյանքն ինչպես էր այնտեղ ամուսնու կողքին։ Շատ ցանձրարի էր։ Ես ընդենց շատ միայնակ էի զգում, մեր ընտանիքում սեր չկար, հարգանք չկար, իրանք ինձ թողում էին մենակ։ Ես իմ ամուսնուն չէի տենում շաբաթներով, չէի տենում։ Ուր էր լինում ձեր ամուսինը ինչի։ Ինքը ռեմոնտ էր անում, էլի իր բանը ռեմոնտ էր, ինքը ռեմոնտ չկեր, էլի։ Իսկ ընտանիքի մյուս անդամների հետ ինչպես էին դասավորվում հարաբերությունները։ Ես ուրես խոհարար էր, Ռուսաստանում աշխատում էր, Պովեր էր Ռուսաստանում, տեքրես հավատացյալ էր, ընդեի։ Չեմ ուզում հիշեմ այդ տարիները, այդ ամիսները, շատ վատ էր։ Ես ոնց որ ընդեի իրանց աշխատողներն էի։ Այսինքն Այսինքն իրանք ինձ ընդ է բերել էին, որպեսզի ես հոգ տանեի իրանց մասին։ Իրանք ինձ ինստիտուտ չէին անում, իմ կեսրարն էր ինձ պահում ընդ է։ Իմ սակուրիկիս պապին էր պահում։ Ում հետ էր վատ հարաբերությունները հատկապես։ Երբ որ մի տեքրը, որ նասկին հանի ու շպրտի, ասի դու պիտի պարտավորես իմ նասկիններն էլ լվանաս, բայց ես առանց այդ էլ լվանում էի։ Տրուսիկներ կներեք, հանում շպրտում էր, պիտի լվանաս։ Շորերս պիտի լվանաս, հենց տեն մեր կեսուրս գարս էր, ինա դուտները թափում էր, որ սաղ ամենի չկարին վրա։ Կինչ ուներ ձեր տեքրը։ Չէ։ Ձեր ամուսնու հետ չզրուցեցիք, որ ի վերջո ես քո կինն եմ եւ ոչ ձեր ընտանիքի ընդհանուր ստրուկը։ Ես իր հետ զրուցեցի, դեի հայրեր կային, որտեղ որ բնակվում էին, մեր կողքն են իրանք ապրում, մեր մի քիչ շենկեյան հայր կային, որ ընտանիքներով մոտիկ էին, ասում էին քո կիննա, քո երեխենա, առանցին գնացեք ապրեք, սերով կնեք իրար հետ, ինքը չէր համաձայնվում, ասում էր ես իմ մորը աղբորս չեմ թողի։ Ես ինք անձապ իմ ամուսինն է ինձ նստացրել, ինքնաթիր հետ ուղարկել։ Բայց ձեր մեջ ընդհանրապես ամուսնական հարաբերություն կար թե չկար։ Կար։ Խոսում եք իրար հետ, քննարկում եք, ինչ որ տեղ գնում եք, անկողին կիսելը հասկացան, կար մեկ-մեկ լինում էր։ Մնացած բաների մասին մի քիչ պատմեք։ Չէ, ես ընդենց անցապ իրա հետ այդպես բաներով չեմ զրուցել։ Ես իրա երեսը չէի տենում։ Մի օր էր իրան, մի օր էի ես իրան տենում, այդպես բաներ մասին մենք չենք խոսացել։ Ինքը ասաց, ես չեմ ուզում քո հետ ապրեմ, երախում վեկար գնա։ Ձեր մեջ որևէ բան գտնում եք որպես թերություն, որ օրինակ ամուսնու ստիպել է, որ ձեզ ուղեկցի դեպի ինքնաթիռ ճանապարհի ու նույնիսկ վերջում ենթադրում են բարի ճանապարհել չասի։ Ընդհանրապես այնպես մարդ չկա, որ թերություն չունենա։ Ինձ թվում է, ես այնպես բան չէի արել, որ իրանց հիաստալ։ Պրոստը իրանք ինձ չէին ցանկանում։ Իսկ զբանը իր մայրը ինձ չէր ցանկանում։ Իսկ փորձեցիր խոսել ամուսնուդ կամ կեսրոջը, թե հասկանալու համար ինչ են ուզում քեզանից, ինչպիսին լինես, որ իրանք ընդունեն քեզ ընտանիքում։ Ցանկացել եմ խոսացել են կեսուրիս, կեսարիս էր հանեցին տնից, իրան էր հանեցին, կեսարս էր իրանց հետ չէր ապրում։ Որ խոսեցիք, ինչի հանգեցիր դու, ինչ էին պահանջում քեզանից։ Ես պատկին իրանք իմ հետ չեն զրուցել ընդհանրապես։ Խոսակցություն չէ, ընդհանրապես ոչ մի խոսակցություն չի եղել։ Իսկ դու հարց ինչպես ես պատկերացնում քեզ տանը։ Հարց, որ ինչ պիտի լինեն քո նկատմամբ։ Ու ինչպիսին պետք է լինես իրենց նկատմամբ։ Դե ընդհանրապես կինն ու ամուսինը ընտանեկան հարաբերությունները նվիրված են իրար երջանիկ լինելու, իրար այդ սիրով լինելու։ Հասկանալի է, եթե ամուսինդ գնում է աշխատանքի երկար, առավոտյան գնում է, ուշ գալիս է, դու որպես իրեն կինը, ինչ պիտի անես տանը։ Ես զբաղվում էի տան ամեն ինչով, ես էի զբաղվում։ Տան ընդհանրապես ոչ մեկ չէր ելնում, ու միևնույնն է, քեզնից դժգոհ էին։ Այո, այո, ինձնից դժգոհ։ Չէր հարցնում ինչն է պատճառը։ Չէին ասում, իմ հետ չէին զրուցում ոչ մեկ։ Հա, բայց այդ մարդիկ ինչու են քեզ տարել, իրենք են տարել հասցրել Ռուսաստան, որպեսզի քեզ հետ չխոսեն, չզրուցեն, քեզ ստրկացնեն, հա, դրա համար էր պաստորեն։ Ինչու՞ իրարամերժ բաներ եմ, ես չեմ ըմբռնում։ Չեմ կարող ասեմ, ես չեմ կարող ասեմ։ Իսկ սկզբանե նրանք չեն ընդունել
որպես հարց։ Այդ դեպքում ինչու են հրավիրել Ռուսաստան։ Շատ հավանք որպես որպիսի տանը լիներ Միկին, ով կատարեր տնտեսության։ Լավ, իսկ երեխային ո՞նց էին վերաբերվում։ Տանը գործերը, տնային գործերը անելով կինը, ոչ Միկին չի նստում։ Ամտատ ո՞նց վերաբերվում երեխուն, նույնն ինձ ասում են թող երեխուն դու գնա։ Ես ասի ես որ գնալու եմ, իմ երեխուներ հետ եմ տանել։ Այսինքն սիրում էին երեխային, գուրգուրում էին, հա։ Ինչ կան էր երեխան, երբ որ հետ եկա։ Մի տարեկան։ Քանի տարեկան է որդին։ 15։ Եվ 15 տարիներից 14-ի ընթացքում նա հոր հետ ընդհանրապես կապ չի ունեցելու նրա ընտանիքի։ Ոչ։ Ոչ մի օր։ Ոչ, ոչ մի անգամ։ Չի հարցնում երեխան իր հոր մասին։ Հարցնում է, ես ասեմ, որ ինքը մահացել է։ Իսկ ինչի եք ստել։ Տեղեկություններ եղավ, ասենք կողքից ծանոթներ, որ իբր թե լսել են, որ մահացել է։ Ինձ էլ ասեցին, ճիշտն ասած, ես էլ չեմ հավատում, որովհետև դա հնարավոր բան չէր լինի։ Եթե նման բան լիներ, գոնե ինչ-որ կեպ իր ամայրը ճանաչում էր։ Այդ շենքում չենք, բայց գիտեր քրուչը տունը որտեղ է, ծնողները տուն։ Ինչ-որ մի ձևի տեղեկացնեմ, բայց իրանց նպատակը ուրիշ էր։ Եվ հենց այդ ուրիշ լինելն էլ իրանք տարան երեխային տեսան, կարևոր իրանց կարոտն առան, ու միացին դուրս եկան։ Տիկինանայիտի ընտանիքում որդիների դեպքում ևս խնդիրները գլուխ բարձրացրեցին։ Ինչ խնդիրների մասին է խոսքը, մենք իմանանք փոքրիկ դադարից հետո եւ այդ բոլոր խնդիրների մեջ կարևորը պայքարի ուժն է։ Հեռու չգնաք։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Պայքարի ուժը կիսաբաց լուսամուտներից ներս, մենք վերադառնում ենք եթեր, եթե նոր եք միացել մեզ, ծանոթացեք այսօրվա թեմային։ Անահիտ Խալաթյանի կրտսեր որդու Արթուրի անժամանակ մահը թևաթափ արեց Պողոսյանների ընտանիքին։ Վաղուց չափահաս մյուս երկու երեխաների հոգսերն այսօր նաև տիկին Անահիտինն են։ 57-ամյա այս տիկնոջն ապրելու ու պայքարելու հույս ներշնչում է հավատը, որ հիվանդ որդին, հարությունն ու դժբախտացած աղջիկը Լուսինեն դեռ երջանիկ կլինեն։ Ինչ խնդիրներ, անլուծելի թվացող հարցեր ու երազանքներ ունի այս ընտանիքը։ Կիմանաք Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Պայքարի ուժը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Վերադառնալով ուզում եմ հրավիրել նաև տաղավար Տիկին Անահիտի քրոջը Ջուլիետա Խալաթյանին, դիմավորենք նաևս այստեղը։ Բարի երեկո Տիկին Ջուլիետա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ձեր քրոջ ընտանիքում որևէ մեկի կյանքը ու ճակատագիրը կարծես կանաչ խոտով չէր եւ հրաշալի չի դասավորվել։ Ըստ ձեզ ինչու բոլորի մոտ հատարհատ խնդիրներ գոյություն ունեն։ Չեմ կարող ասել, Ռաջան, իրապայմանները շատ-շատ վատ են եղել, անկեղծ եմ ասում։ Ուղղակի ինքն էլ այդ վիճակով, իմ ամուսինը տղանից 15 օր, 19 օր չի մահացել, շատ վատ վիճակում ա ինքը ապրում, լաց սկալիս ա չեմ կարողանում խոսալ։
չգիտեմ ոնց ասեմ ձեզ։ Դուք կործեցիք նաև որդիներից մեկին, Արթուրին, որն էր նրա կյանքից հեռանալու պատճառը։ Արթուրս չէր տարտվեց, որ ինքը հիվանդ է, շատ ուժեղ էր, ու չէր ուզում ինձ ցապալ ճարեր, ասներ մամա, դու սովորացրել ես, որ մենք պայքարենք, ապրենք, ես չեմ ուզում դու ցավ տենաս, չեմ ուզում տարապես, ու չէր արտահայտում, խնդրում է, ասում է Արթուր ջան, արի գնանք բժշկի, չէ մամա, լավ չեմ քնե, ամբողջ գիշեր տելևիզոր եմ նայել, ասում է Արթուր ջան, քիչ նայ, քիչ նայ, ու ինքը այդպես դարձավ անկողնային, չի կարելի ասել անկողնային, բայց թույլ էր զգում, չէր քայլում, չէր ուտում, զգում է, որ նիհարում է, ասում է Արթուր ջան, արի գրկեմ, տանեմ, արդեն ոտքերը չէր աշխատում, մամա ասում է, ո՞նց ինձ գրկես, չէր համաձայնվում, 15 օր առանց սնունդի ինքը մնաց, ու մի օր էլ գոռաց, մամա, շուտ արա, մամա, մեռնում եմ, բարձացավ վերև, աստիճաններով բարձացավ վերև, տեսնեմ թպրտում է, Արթուր ջան, մամա ձգվել եմ, մամա օգնի, մամա փրկի, Արթուր ջան, ինչ անեմ, ասա որտեղ տա, գիշերա, ու՞մ զանգեմ, ոչ մեքենայա գալիս է տեղ, ոչ մեքենայի ճանապար, ոչ շտապօգնություն կարող էլ գա, մի կերպ մինչև առավոտյան լուսացրեցինք, զանգեմ տվեց ծանոթայեկը, որ խնդրել են երկրորդ հարկից գրկելով մի կերպ իրան տեղավորել է մեքենայի մեջ, հասրել եմ հիվանդանոց, հիվանդանոցից տարբեր հիվանդանոցներ, անզոր էր, ցավերը շատ էին, բժիշկները ամեն կերպ փորձում էին, ամեն ինչ արեցին, բայց երեխե չդիմացա բժիշկը, ասեց շատ ու շատ տիկին, այնպիսի հիվանդությունն է, որ թաքնված է եղել, մենք չենք կարող, ճիշտ է, մի ամիս ես իր հետ հիվանդանոցում եմ եղել, տարբեր տեղ էի տանում, որպեսի գտնեմ, ամեն ինչը, որ բուժման ձև ստանամ, օգնեն, բայց անօգուտ տեղավ։ Ցավոք սրտի չի փայլում առողջությամբ նաև ձեր մյուս որդին հարությունը, և ոչ միայն առողջական են խնդիրները, այլ նաև ընտանեկան, այս հարցում Սերնա, որ մեզ կապում անտեղ, պայքարնա, որ ապրենք, գոյատևենք, որ սերը ում հանդեպ և ում կողմից։ Մենք բոլորո երեխանները, հարսներով թորներ, ոնց որ մի մարմին էլ են մի հոգի, հարգում են իրար խոսկը, չլինելը, բայց երբեք չեն վհատում, որ կարելի է ապրել նույնիսկ այդ պայմաններում, ու երբ որ ես փոքր տղաս մահացավ, ես ասեմ, որ միաժամանակ երկու տղաներս էին հիվանդանոցում, մեկը մի հիվանդանոցում էր, 5 օր հետո այն միսին տեղափոխեցի Արթուրին, որը մահացավ, գլուխս կորցրել էի, չէ իմանում, մայր եմ, ամուսին չունեմ, օգնող չունեմ, ոնց անեմ, նրան փրկեմ, թե նրան փրկեմ, տանջվելով մի կեպ վազում էին դեղ, վազում էի, բայց հիմնականում Արթուրիս մոտ էի մնում հիվանդանոցում, գնում էին նրան է հանգստացնում, մամա լավ եմ, Հարութս ինձ խափում է, հիմա էլ է խափում, հիմա էլ գիտի, որ իրա ճանապարհը հետ է, բժիշկներն էլ հույս չտվեցին իր համար, բայց փառք Աստծո լավ բժիշկ էի, իրա բժիշկը, որտեղ իրան ես տարա, միջապես ընդունեցին, անմիջապես բուժումներ արեցին, հարգեցին իմ վիճակը, իմ միջալյուծ ասեմ դա էլ, հիմա ճիշտ է, բերել եմ, բայց իրան ևս նորից սպասմա հիվանդության համար, մասնագիտացած հիվանդություն, ինքը հիպոտիտով չէ, լյարդի չերոս հիվանդություն ունի, որը ոչ դեղորյակային է օգնում պետությունը, և ոչ էլ տալիս է պետվատվել։ Ինչի արդյունքում է հիվանդությունը։ Արդյունքը նա էր, որ ինքը դեղնախտով հիվանդացել էր, որից հետո բանակում ևս ձեռք բերեց այդ մալարիա հիվանդությունը, որը նույն հիվանդության շարունակությունը լինել։ Հեպատիտ C-ն ինչի արդյունքում է։ Դեղնախտի Հեպատիտ C-ն միայն այրամիջոցով է անցնում, ինչ է պատահել։ Չգիտեմ, ինձ բժիշկները այդպես են ասել, որ դեղնախտի և մալարիայի չբուժումից մրսածության հետևանքով առաջանում է այդ հիվանդությունը, ես իրան հիվանդանոցն էի պահում, հիմա իրավիճակը ևս շատ սոսկալի է, չնայես նոր եմ կործել մի տղային, բայց ես չէի ուզենա, որ երկրորդին է կործեմ, քանի որ այսօր ինքի վիճակի չէր գալու, որտև քայլելու ընդունակություն չուներ, ինքը հիմա չի ուզում, որ ես իրա ցավը զգամ,
չի ուզում, որ ես տարապեմ, բայց ես շատ եմ ուզում, բայց ուշ չունեմ, էլ կրկնում եմ, ուշ չունեմ, բայց ես ապրելու ձգտում ունեմ, ուզում եմ տեսնեմ իրան առողջ և ընտանիքում, ունի երկու երեխա տղաս, տղային մոտ օրերս կճանապարհենք բանակ ծառայության, աղջիկը ես տղա, դպրոցում լավ ասորում, ամբողջ օրը լացա լինում, իր հայրիկի մոտ էստեղ չի գնում, խնդրում ա, պապա ջան գնանք, ինչ կնի, տատիկը խղճագույնը մեզ խղճա, գնանք հիվանդանոց, պատճառը ֆինանսն ա, որ այսօր կորցնում ա ուժը, որ չունենք, բայց պետք ա, ուժ ունենանք, գոնե կարողանամ, տանեմ, գոնե փրկեմ, ուրիշ ոչինչ չեմ ուզում այդ ճանապարհով նորից անցնեմ։ Դե Կենան, այդ այսօր ձեր ընտանիքում ով է աշխատում։ Ես եմ աշխատել, ես դերել եմ, ես աշխատել եմ, երկու տեղ է աշխատում։ Դուք Լուսին է ձեր հարսը, ոչ մեկ չի աշխատում։ Լուսինեն տանն էր մնում, քանի որ երեխաները դպրոցից գալիս էին, իրանց պահող էր պետք, չոլում ենք ապրել, որտեղ օձեր, կարիճներ, նույնիսկ գալեր կան։ Ինքը տանն էր, որովհետև երեխեքին դպրոցից ինքը պետք է տեր կաններ ու տասներ, իսկ հարսը ծառայության գնացել ա, աշխատանքի ժամը 6-ին, ժամը 10-ին, 11-ին տրանսպորտը ուշ էր գալիս, ինքը գալիս ատուն, խնամքը իրա վրա ա եղել, իսկ ես ինձ եմ չարչարի, հանուն երեխեքին, քանի որ գիտեմ իրանք անզոր են, ես ինձ ստիպողակար ուժ եմ գտել, որ ապրելու համար ձգտեմ, բերեմ այդ պայմաններում ապրեն։ Դա է եղել պայքարի սուղին, որ երեխեքից տեր կանգնեմ, մայրական սերով, իմ ամիջով, հիմա էլ եմ, ուշ պետք եմ ունենամ, կարողանամ իրանց պահեմ, ես իրավունք չունեմ նահանջելու։ Փոքրիկ դադար, որից հետո մենք կփորձենք միասին գտնել այս ընտանիքի համար նախատեսված պայքարի ուժի չափաբաժինը, հեռու չգնաք։ Երկրիթիվ մեկ թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները և կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում։ Բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ և գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Անահիտ Խալաթյանի կրտսեր որդու Արթուրի անժամանակ մահը թևաթափ արեց Պողոսյանների ընտանիքին։ Ծավալ եմ ապրում ու հիշում, որ իր հիվանդանոցում իր տանջանքներ կրեցնում է սրտանը։ Չի հավատում, որ իր կմահանա, մինչև վերջը չի հավատում։ Վաղուց չափահաս մյուս երկու երեխաների հոգսերն այսօր նաև տիկին Անահիտինն են։ 57-ամյա այս տիկնոջն ապրելու ու պայքարելու հույսն է շնչում է հավատը, որ հիվանդ որդին, հարությունն ու դժբախտացած աղջիկը Լուսինեն դեռ երջանիկ կլինեն։ Ինչ խնդիրներ, անլուծելի թվացող հարցեր ու երազանքներ ունի այս ընտանիքը, կիմանաք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։
պայքարի ուժը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Պայքարի ուժը կիսաբաց լուսամուտներից ներս, մենք վերադառնում ենք տաղավար, հիշեցնելով ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են և ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում կամ նյութական օգնություն ցուցաբերելու համար զանգարեք մեր թերթից +374 60 53 17։ Եվ այս պահին եկեք Տիկին Անահիտի երկու թոռներին հրավիրենք տաղավար՝ Լուսինեի որդն ու Սարգիսին և Հարությունի դստերը Վարդուհուն, նրանք եւս այստեղ են, դիմավորեք։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Վարդուհի, դու ինչով ես զբաղվում։ Ես հաճախում եմ 107 միջնատար դպրոցի 7-րդ դասարանը, սովորում եմ հարվածային։ Դու, Սարգիս։ Ես եմ նույն դպրոցի 107-րդ դպրոցի 10-րդ դասարանում։ 10-րդ դասարանում։ Ահա, հուզվել պետք չէ, Սարգիս։ Ձեզ այնց ամեն մեկն ինչ երազանքներ ունի, ուզում եմ հասկանալ Վարդուհի նախ եւ առաջ քոնը։ Ես ուզում եմ հայրիտես առողջ լինի, ուզում եմ դառնամ բժշկուհի, որպեսզի բուժեմ հազարավոր մարդկանց։ Աստված տա երազանքները կարողանան նպատակներ դառնան եւ իհարկե նպատակները տիրագործվեն։ Հիմա փորձում ես հայրիկին համոզել, որպեսզի նա բուժօգնության դիմի, փորձի ինչ որ մի կերպ մեղմացնել այդ ցավերը։ Իրականում ի՞նչ տեսակ ցավերի մասն է խոսքը, որոնք հայրիկն ունի։ Պապան միշտ ասում է, որ իր մարմնի ոչ մի մաս չի ցավում, բացի ոտքերից։ Ամեն գիշեր ես 10-ից 20 րոպե նրա ոտքերը մերսում եմ, որից հետո հանդստանում եմ, նոր քնում եմ։ Սարգիս, ինչպես է քո առօրյանը անցնում, եւ դու մեծ տղա ես արդեն, նպատակասլաց 10-րդ դասան, մի քանի տարի ու լիարժեք տղամարդու իրավունքներ ես ձեռք բերելու։ Ես երազում եմ, որ իմ քերիներ լավանա, որ ես մեկ եմ, որ ես մեծանամ, աշխատեմ, որ իմ ընտանիքին օգնեմ։ Որոշել ես արդեն ինչ մասնագիտությամբ ես աշխատում։ Չէ, դեռ չեմ որոշել։ Չունես նույնիսկ սիրած ոլորտ, ուր կենտրոնանալու ես։ Հա, դերասան ես ուզում դառնալ։ Սիրում ամեն դերասանի, շնորհքն իրան, ձգտում ունի, ես չեմ արգելում իրան, չեմ էլ խանգարի, ինչ սիրում է թող ինքն ունենա, ես պատրաստ եմ իրան էլ նան էլ, ասել եմ, քանի իմ ուժը վրեսա, իմ թոշակի գումարը Վարդուհի ջան Կոսման ծասը կտամ, նույնը Սարգիսին, ես պատրաստ եմ միմյան իրանց տեսնեմ առողջ ու իրանց նպատակներին, ես դա եմ ուզում, մինակ ասված տա ես ապրեմ։ Սարգիս, մենք քեզ համար մի շարք դերասան ունենք այստեղ, ATV-ի վերջին ամենաաղմկահարույց սերիալի դեմքերը եւ իհարկե Տիկին Օրբելյանը, ում հաստատ հեռուստացույցով տեսել ես։ Հրաչ, ասեք տեսնեմ, թե ինչպիսին է ձեր տպավորություններն ընտանիքի համար եւ իրականում որտեղ են խաչվելու այստեղ։ Իմ տպավորությունը հենց նոր ես նկատեցի մի բան, որը կարծում եմ այդպես չի պետք չէ այդպես անել, դուք հենց նոր ասացիք, որ իմ թորնիկն է, ոչինչ չեմ արգելի, այդպես դուք չեք արգելել ձեր երեխային 17 թե 18 տարեկանում ամուսնանալ եւ ինչ ունեք արդյունքում։ Խոսքը Լուսինեին։ Կարծում եմ, ու մեկ էլ մի բան ասեմ, ինձ թվում է մի քիչ այն պրոբլեմը, ինչը կա այս ընտանիքում, գալիս է ավելի տենց սովետական միությունից եկող պապաս եկավ, պապայիս ասեցի, պապ, եթե դու ուզում ես ամուսնանամ կամ ուսնանամ, արդյունքում եղավ ես, պետք չի տենց էլի։ Համենայն դեպս երեխաներին տենց չանեք, եթե 7-րդ դասանում ես, չէ դու հիմա, եթե սիրահարվես, մի ամուսնացի հիմա, երկու կարուց մի ամուսնացի դու։ Լավ, հիշեցնեմ, մենք մեզ այս յուրաքանչյուրը ունի իր խիստ սուբյեկտիվ կարծիքը, որտեղից եւ ստեղծվում է օբյեկտիվ մտածելակերպ, Արթուր, լսում եմ ձեզ։ Ես շատ տպավորված եմ ձեր պատմությունով, շատ չեմ ուզում մանրանալ, լավա որ դուք ուժ եք գտել ձեր մեջ, տարիներ շարունակ դաժան փորձությունների միջով եք անցել,
Ու հիմա էլ են այդ փորձությունները ձեզ հետևում, պարզապես ողջամտություն կուզենամ ձեր մոտ, գերակշռի ողջամտությունը, ավելի սթափ լինեք, ավելի հասկանաք ինչ է պետք ես կյանքում ձեզ, ինչն է ավելի կարևոր, կարևորը անկարևորից տարբեր եք։ Տիկին Օրբելյան։ Ես հստակ կարող եմ ասել, թե ինչ է պետք այս ընտանիքին, ուղղակի այս ընտանիքին պետք է, որ մենք էլ բոլորի հետ միասին գտասիրտ մարդիկ, եկեք օգնենք այս ընտանիքին, այս ընտանիքին, միայն ու միայն այս պահին օգնություն է պետք, որովհետև կինը կորցրել է տղային, կինը ունի հիվանդ տղա, կինը ունի շատ հոգսեր, կինը ունի վատառողջ աղջիկ, ես դա տեսնում եմ, ինչ ասեմ, ուժուկորով ձեզ և երևի թե պիտի գտնվեն բարի մարդիկ և ձեզ օգնեն։ Սիրելի երեխաներ, դուք էլ շատ լավն եք, ես ձեզ շատ սիրեցի, դուք շատ կարգին երեխաներ եք, դա Աստված ձեզ մոտ իսկապես ամեն ինչ ստացվի այնպես, ինչպես դուք եք պատկերացնում և թող, որ ձեր երազանքները իրականանան։ Հուսանք Տիկին Օրբելյան, որ ձեր խոսքը գործ կդառնա և մեզանից յուրաքանչյուրի ցանկությունները կիրագործվեն։ Տիկին Զինա, իմ համար գիտեք ինչ դժվարություն է հիմա ասել կծկտուր բարեր, երբ որ ես վիճակը զգում եմ ամբողջապես, բայց ժամանակը կարճ է ու ինչ-որ գլոբալ մեծ բաներ չեմ կարող ասել, բայց հասկանում եմ հստակ, Տիկին Անայջան, որ դուք հենց առաջին հերթին դուք պետք է փոխվեք, դուք կարծեք, թե կյանքի հետ կռիվ եք սկսել, այնքան հաճախ օգտագործեցիք պայքարել բառը, այդ պայքարել բառը վերջացրեք, դրեք մի կոմ, սկսեք այսօրվա օրով ուրախանալ, սկսեք ունեցածով ուրախանալ, կռիվ միք տվեք կյանքի հետ, երբեմն կյանքը շատ ճկուն է, նրանից կարելի է ուրիշ բան ստանալ, եւ մի մտածեք, որ այս ամբողջ ընտանիքի հոգսը ձեր հոգսն է, ես ձեր փոխարեն վաղուց արդեն աղջկան կխնդրեի, որ իր որդու հետ առանձնանար, գնար առանձին ապրեր, ամենահասարակ աշխատանքը կատարեր, տուն վարձեր, ստեղծեր իր ընտանիքը և գուցե նաև ամուսնանար և երջանկանար։ Ես հասկանում եմ, որ այնտեղ տղան հիվանդ է և ձեր օգնությունը պետք է, բայց դուք ձեզ դրել եք կենտրոնում և ձեր մտածողության ձևը կարծես թե անկախ ձեզ այն սթելադրում եք բոլորին, ոնց որ կոպիտ ասեմ, էլի կներեք, ոնց որ թե ձեր այդ տկարությունը տարածում եք բոլորի վրա, փոխեք ձեր կյանքը, փոխեք նաև ձեր մտածողությունը, հավատացեք, բոլորիդ պետք է մի ձև փոխվել, մի ձևի փոխվել, որտև չի կարելի կյանքի հետ անընդհատ պայքարել, պետք է ինչ-որ մի տեղ նաև ձեր մտածողության հետ պայքարել, հնից դուրս գալ, գնալ առաջ, մտածել նոր մոտիվներով, դուք ձեզ ծրագրավորել եք, շատ խորն եք ծրագրավորել, իսկ ես հարգել Լուսինե, ահա թե ինչ կասեմ։ Երբ որ սերը այցելում է և դու տակավին երիտասարդ ես և ուզում ես ամուսնանալ, այ հիմա էլ ես դու երիտասարդ, իմացիր, երբ որ սիրահարվեցիր, դա պատականություն է, բայց պետք է մտածես, սիրուց հետո ինչ-որ մի բան պետք է մնա, որտև սերը վաղթե ուշ անցնում է, այ երբ որ ինչ-որ մի բան կմնա, այսինքն հուսալի ամուսին, լավ ընտանիք, չգիտեմ, լավ աշխատանք, նոր ամուսնացի, թե չէ սիրեցի ամուսնացա, ոչ ընտանիքներ ընտանիք, ոչ ամուսիններ ամուսին, ոչ էլ ես էի ես, ահա և արդյունքը։ Լիլիթ, փորձեմ արտահայտվել, նախ իսկապես ընտանիքային այնպիսի վիճակի մեջ է, որ կարծում եմ իսկապես անհրաժեշտ է կիսաբաց լուսամուտների շրջանակներում որոշակի օգնություն հատկացնել այս ընտանիքին, իսկ ինչ վերաբերվում է Տիկին Անահիտին, ես ինքս շարունակեմ, հա, կոլեգայի դիտողությունը ամբողջ ընթացքում հնչեցին բառեր, որ ես զորեղ եմ, իրենք զորեղ չեն, դա մտածողության տեսակ է Տիկին Անահիտ, որը որ փոխանցվում է անուղակի երեխաներին և երեխաներին հետ է պահում ինչ-որ մի բան անելուց, ստեղծելուց և ապրելուց, հա, իրական կյանքային ինչ-որ ունեք, այսինքն ինչ է նշանակում ես զորեղ եմ, ձեր երեխաների մեջ ոչ մի զորություն, ոչ մի ուժ, ոչ մի վստահելի ինչ-որ բաներ չեք տեսել ընթացքում։ Նույնը հիմա Լուսինեն, պիտի դուք կարողանաք դնեք այդ մտքերը ձեր ընտանիքի բոլորը, երեխաներ են մեծանում, եթե շարունակեք մտածելու, որ դուք եք անելու իրենց փոխարեն, նույն ձևով շարունակվելու է, պիտի փոխեք ձեր մտածողության տեսակը, հա, վստահեք բոլոր ընտանիքի անդամներին։ Եվ հետո մարդկային տեսակ է, երբ քո փոխարեն դա անում են, դու երբեք չես մտածի նախաձեռնությունը վերցնել և, չգիտեմ, ավելնորդ բան անել, քան դու անում ես, բնականաբար, եթե քո փոխարեն դա անում են, այլևս կարիք չկա ոչ մտածելու, ոչ էլ գործելու։ Միշտ վերցրել եմ իմ վրա, երևի դա էլ է։ Դրա համար էլ արդեն ստացվել է պայքարել, կյանքը պայքար չի։
Կյանքը վայելքների մեջ է շատ ժամանակ։ Պայքարելով դուք էլ կհյուծվեք, ձեր կողքիներն էլ կհյուծեք, եւ ոչ մի բանի արդյունքում չեք հասնի։ Վստահեք ձեր ընտանիքի բոլոր անդամներին։ Գիտեք ինչ ստացվեց, ինչ որ խոսքեր, բարձրաշունչ, այսպես վայելքներ, կյանք, ուժ, չգիտես ինչ, կյանքը միայն վայելք չի, կարծում եմ, նաև պայքար է, բայց այդ պայքար ասելը մի քիչ պիտի ուրիշ կերպ երևի ասվի, չգիտեմ, ես չեմ կարող ձեզ խորհուրդ տալ, դուք ձեզ այնպես եք ծրագրավորել ձեր մեջ վաղուց, որ դուք ճիշտ եք և դուք ճիշտ ուղությամբ եք գնում, գուցե և դա ձեզ օգնել է միջև հիմա ոտքի վրա եք, եթե ձեզ դա օգնում է, ուրեմն դուք միշտ պայքար եք, բայց ես կարծում եմ Տիկին Օրբելյանը այն ինչ որ նշեց, կարծում եմ, որ կիսաբաց լուսամոտները մի կաջակցեն և օգնություն կունենաք դուք, բայց ես դա պրոբլեմի լուծում չեմ համարում, որտև այդ օգնությունը չի կարող լինել շարունակաբար։ Խոսքը հենց դրան պիտի վերաբերել, որ օգնություն գուցե եւ այո կլինեն, բայց հազարադ բայց այս երեխաները ճանապարհ ունեն անցնելու, ձեր աղջկա այս եւ հետո մորաքույրը օգնում է, ասում է երիտասարդ էր, երբ հարց տվեցին ի՞նչն է սիրել, ասեց կապույտ աչքերը թե կանաչ աչքերը, բավականին հետաքրքիր ինձ համար պատասխան էր, բայց նույն ձեր այս աղջիկը չի կարողացել մերվի այդ ընտանիքի հետ, որ այդ տղային ինքը սիրել է, շատ իրարամերժ բաներ էստեղ ընջեցին, նա եւ սիրել է եւ չի մերվել, եւ ինքը տանը ճաշը պատրաստելիս մտածել է, որ իրեն իբրև ստրուկ են օգտագործում, մինչդեռ դա այդպես չի, բոլորս պատրաստում ենք, ամեն ինչ անում ենք եւ մենք ստրուկ չենք, մենք անում ենք դա մեր ամենաթանկ մտերիմների համար, բալիկ ջան, ես կացեմ մենակություն, Եկինայի դա ես կարծում եմ Լուսինեի հենց նոր ասված խոսքը ամեն ինչի վառապասուտը է, նա գիտես, մենակությունը մեզանից յուրաքանչյուրի համար է եւ մեզանից ամեն մեկը ինչ որ մի օր հեռանում է իր ընտանիքից գոնե տարածքով եւ ունենում ենք եւ թող քեզ չթվա, որ դու միակ դու աղջիկն ես եղել ամբողջ մոլորակում, որը ինձ ծնողից եւ հարազատներից հեռու է մնացել, այստեղ բացարձակ թող փիլիսոփայություն չթվա, բայց ժամանակին մեր տաղարում շատ հնչում էր մի արտահայտություն, որը արել է Տոլստոյը, հա, որ բոլոր երջանիկ ընտանիքները նման են իրար ու յուրաքանչյուր դժբախտ ընտանիք ընտանիքի դժբախտ է յուրովի։ Ես չեմ ասի, որ մի քայլ է դժբախտ ընտանիքից երջանիկ ընտանիք վերածվելուն, բայց քայլեր պետք են, առանց քայլերի որևէ կերպ չի լինի, եւ ցավոք սրտի Տիկին Անահիտ, դա այս դեպքում միայն ձեր ուսերին տանել դուք չեք կարողանա։ Ձեր երեխաներից ամեն մեկը մեծացել է եւ արդեն իր հերթին ունի երեխաներ, եւ ինչ որ միտեղ դուք արդեն պիտի վայելեիք արժանի ծերությունը, ինչ որ մի տեղ էլ մեղավորության չափաբաժինը ձեր երեխաներինն է, որքան էլ դուք չուզենաք դա խոստովանել, դժվար է միանշանակ ով կուզեր դրա մասին բարձրաձայնել, բայց առաջին հերթին մտածելակերպը պիտի փոխվի եւ չսերմանվի նույնը նոր սերնդի մոտ, որ սխալների կրկին նույն արդյունքին մենք չգանք։ Ես հուսով եմ, որ մենք միասին գոնե փոփոխությունների կհասնենք, բայց ձեր թեթև ձեռքով միայն։ Առողջու երջանիկ եղեք, սպասում ենք ձեր արձագանքին այս ընտանիքի հետ կապված եւս 06 50 33 17, այսօր այսքանը, շնորհակալություն։